Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ուսումնասիրությունները վկայում են, որ սեպտեմբերի 27-ից Արցախի ու Հայաստանի նկատմամբ ադրբեջանական մեծաթիվ զինված հարձակումները տարբերակում չեն դնում ռազմական օբյեկտների ու քաղաքացիական բնակավայրերի միջև։ Շատ դեպքերում դրանք ուղիղ թիրախավորում են խաղաղ բնակչությանը։ Արգելված զինատեսակների սպանվում կամ կյանքը խեղող վիրավորումներ են ստանում խաղաղ բնակիչներ։ Նրանք գտնվում են Արցախի տարբեր քաղաքներում ու գյուղերում, սակայն շարունակվող ագրեսիվ հարձակումների պատճառով բժշկական օգնության անձնակազմերը չեն կարողանում լիարժեք հասնել այդ վայրեր ու մարդկանց ցույց տալ անհրաժեշտ աջակցություն։ Արցախում ադրբեջանական զինված ուժերը հարձակվել են նաև շտապօգնության մեքենայի ու հոսպիտալի ուղությամբ, որտեղ պաշտոնական տվյալով եղել են նաև քաղաքացիական անձինք։ Պարբերաբար հայտարարվում է զինվորականների շրջանում զոհերի մասին։ Արման Թաթոյանը հրատապ խորհրդակցություններ է ունեցել Հայաստանի իրավասու մարմինների հետ, Արցախում նույնն արել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Երկու դեպքում էլ ստացել են վճռական հավաստիացումներ, որ Հայաստանում եւ Արցախում րոպե առաջ են պատրաստ դիերի ու գերիների փոխանակման։ Անթույլատրելի է նման մարդասիրական հնարավորության բացակայությունը։ Ուսումնասիրությունը վկայում է, որ այս պատրաստականությունը Հայաստանում եւ Արցախում մշտապես արտահայտվում է նաեւ հրապարակայնորեն։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Եվրասիայի տարածաշրջանային տնօրենը հրապարակային մտահոգություն էր հայտնել մարդասիրական հրադադարի բացակայության եւ մարդասիրական առաքելությունն իրականացնելու պայմանների բացակայության կապակցությամբ։ Այս իրավիճակը միջազգային իրավունքի մասնավորապես 1949 թվականի Ժնևյան կոնվենցիաներում ամրագրված և սովորույթային մակարդակում գործող միջազգային մարդասիրական իրավունքի հիմնարար պահանջների շարունակվող կոպիտ խախտում է։ Սա խախտում է վիրավոր խաղաղ բնակիչների իրավունքները, անարգանք է սպանվածների դիերի նկատմամբ, անմարդկային վերաբերմունք է նրանց մերձավոր ազգականների նկատմամբ։ Մարդու իրավունքների պաշտպանը կոչ է անում րոպե առաջ դադարեցնել անմարդկային դարձած վերաբերմունքը և Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի համար բոլոր կողմերում ապահովել մարդասիրական առաքելությունն իրականացնելու հնարավորություն։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։